Ես գիտեմ ամենա տարբեր տեղերից եւ արիցներով սկսվել են եւ կսկսվեն շահարկումներ թե այս հրաپارակում այսպես ասած բերված մարտիկ են եւ այլն եւ այդպես շարունակ այդ խնդրում եմ իըօպե իըօպե այդ այդ փաստին անդրադառնալու մի ձև կա այդ հարցին պատասխանելու մի ձև կա հրապարակի հավակականությունը թե առաջին շարքից միջև վերջին շարքը ինչպես են մարդիկ մասնակցում եւ հաղորդակցվում հարթակի հետ ուրեմն մենք այսօր գառնան առաջին օրը պիտի ցույց տանք որ ինչպես եղել ենք այնտեղ կանգ են եւ կլինենք միասին որպես հայաստանի արապետության հպարտ հաղթական լավատես դուխով քաղաքացիներ ինչ օրավորդ Հայաստանի հարապետության հպարտ քաղաքացիներ Արդեն 13 տարի մարտի 1-ին Հայաստանում հայրային միջոցառումներ են տեղի ունենում 2008 թվականի մարտի մեքեն իրադարձությունները տեղի ունեցան հետո Այդ հավաքները տեղ էին ունենում այդ իրադարձությունները նշանավորելու 10-ը զոհերի հաշտակը հարգելու նպատակով։ 2021 թվականի մարտի 1-ը սակայն դիմավորում ենք բոլորովին այլ իրավիճակում։ Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ցաներ հետևանքները մեր հազարավոր զոհերի փաստը մեր անհետ կորածների արկայությունը մեր բազմաթիվ եղբայրների եւ քույրերի գերեվարված լինելու հանգամանքը բռնության շարունակական քարոզը զինված ուժեր եւ դատական համակարգի քաղաքական գործընթացների մեջ ներքաշելու փորձերը մեր առաջ դրել են նորանոր մարտահրավերներ այդ մարտահրավերները ունեն անվտանգային արտաքին քաղաքական տարածաշրջանային ներքաղաքական բնույթ։ Եվ այդ մարտահրավերների կառավարումն դից է կախված մեր երկրի եւ ժողովրդի ապագան։ Հիմա արդեն հասել ենք մի կետի, որ սպառվում է։ Սպառում ենք սղալվելու մեր հնարավորությունները։ Մեր անկախության 31 տարում մենք ցույց ենք տվել բոլոր հնարավոր սխալները։ Բոլոր սխալները, որ հնարավոր էր տեսականորեն եւ գործնականում։ Վերջին 2 տարի 10 ամսում նույնպես մենք ցույց ենք տվել բոլոր հնարավոր սխալները։ Ես նկատի ունեմ հերապողությունից հետո խոսքը մեր կառավարության մասին է խոսքը անձամբ իմ մասին է եւ ես ուզում եմ ձեզնից բոլորից հայաստանի հարավեծություն բոլոր քաղաքացիներից սփյուրքի բոլոր հայերից արցախի հարավեծություն բոլոր քաղաքացիներից Ներողություն խնդրել իմ թույլտված բոլոր սխալների համար։ Ես շատ եմ մտածել թե որտեղ եմ սխալվել։ Այդ քིས་ կոնկրետ դեպքեր իհարկե կարելի է թվարկել։ Բայց ավելի կարևոր է թե ինչու ենք մենք սխալվել։ Ինչու է սխալվել մեր կառավարությունը, մեր թիմը քաղաքական։ Որքան է տարօրինակ թվա, մեր սխալների մեծագույն պատճառներից մեկը մեր սիրված լինելն է եղել որպես իշխանություն։ Մենք այնքան սիրված ենք եղել, որ ցկտելով արթարացնել ժողովրդական այդ ցերը եւ մեր ցերը ժողովրդի ու հայրենիքի նկատմամբ ցանկացել ենք ամեն ինչ անել ճշգրիտ կատարել, եւ կատարյալ եւ կատարելության փնտրտուքը շատ դեպքերում բերել է անгорцоութիա երբեմն իրադրությամ բերումով անխուսափելի է եղել ընտրությունը vaťի եւ vaťարագույնի միջև բայց մենք հրաժարվել ենք կատարել այդ ընտրությունը մտածելով որ ժողովուրդը մեզ իշխանության չի տերել որ մենք իր առաջ դնենք վատը կամ վատթարագույնը ժողովուրդը մեզ իշխանության է տերել որ մենք իր համար ընտրություն ձևավորենք լավի ու լավագույնի միջև ումինչ մենք ջանքեր ենք գործադրել ստեղծել ընտրություն լավի եւ լավագույնի միջև պարզվել է որ vaťի ու vaťագույնի ներկայությունը այնքան արմատացած է այնքան խորը որ ընտրություն անբեկանելի է եւ անշրջելի եւ լավագույն ընտրությունը պիտի լիներ vaťի ընտրությունը եւ այնու ամենայնիվ սխալներ դժբախտաբար ցորցել է ոչ մի այն մեր իշխանությունը Որպես Հայաստանի հանրապետության վարչապետ, որպես երկրի ղեկավար, ոզում եմ մեր ժողովրդից ներողություն խնդրել երրորդ հանրապետության բոլոր իշխանությունների, բոլոր սխալների համար։ Բայց Բայց Չեմ ուզում հնչի որպես ափսոսանք այլ ուզում եմ հնչի որպես նշան մեր հաստատակամության որ մենք հայաստանի հայրապետության հպարտ քահակացիներս չենք հանձնուի երբեք չենք հանձնուի հանուն ազատ եւ երջանիկ հայաստանի մղվող մեր պայքարում ունենանք այնքան կամ, կամ կու հաստատակամություն այնքան ծեր ու վճռականություն որ հետեւ օականորեն աշխատենք հետեւություններ կանենք անկախությունից ի վեր մեր араց բոլոր սխալներից ոչ մի այնտեղ կերկնապատկենք երջանիկ ու հզոր երկիր ունենալու մեր ջանքերը այլև առավել կանենք այդ ջանքերը արցունավետ դարձնելու համար